չի շատ կոշտ ընդունվեց, ցավոտ ընդունվեց, ավեցրել էինք, բայց իշխանական թևից այդպես բուրն արձագանքում էին դրան։ Դրանից հետո Արամ Զավենիչը փորձել է ձեր հետ կապվել, ինչ-որ պարզաբանել։ Ես թույլ էլ չեմ տա, որ կապվի։ Ինքը իրեն շատ վատ է պահել։ Ես ասել եմ, ես սկզբունք ունեմ անձանց չանդրադառնալ։ Լավ, եկա։ Զգուշ, զգուշ, այդ քարերը չթափեք, զգուշ։ Ոսկե պարտի ենք ես։ Քարերը չթափեք, թե իրենք ընդեն։ Սարերից եկած, դրա համար չեն էլ վախենա տենց քարուսից։ Չէ, մեր տղաներից մեկի հայրը ոսկե պարումը վիրավորվել եկեղեցումով, հետո մահացել է, զոհվել կարելի ասել։ Սրբազան, այսինքն հաստություն չկա Արամ Զավենիչի հետ։ Չէ, չէ, այդ չեմ ուզում ասեմ։ Դուք որ ասացիք գա բացատրու, ի՞նչ է հարցրեցիք, բացատրություն, պարզաբանում, ես թույլ չեմ տա, պարզաբանում ոչ, ներեղություն այո, որովհետև, չեմ թողնում, ես էլ եմ ասում, իմ սկզբունքով ոչ մի անձի, ոչ վիրավորելու, ոչ անդրադառնալու ցանկություն, դա սխալ է, սխալից ավելի մեղքը, չի կարելի այդ։ Բայց ձեր որ 10 օր շարունակ մարդը նստած, ինչ ուզում, այդ քիչ առաջ որ ասում, ինչ ուզում ասում եմ։ Եվ հա, ոչ մի բան։ Այսինքն միտեղ պիտի գա, որ կտրվի, չէ՞ դա ասես, հայրական ապտակ հասցնես, ասես տղա սուղակի։ Ինչ ես գլուխդ կորցրած խելապակաս ընկել մեջտեղ։